դոկտոր։ Բարի գալուստ Լիտվա։ Բարուարջապետ։ Բարի։ Շատ ուրախ ենք, որ եկել եք։ Բնականաբար շարունակելով այդ այս թեման, բնականաբար ցավալի է։ Պատերազմի երբոր սկսվեց, բոլորը բոլոր հայերը Լիտվայի բոլոր մասնակցեցին թե հոգով, թե իրենց ղայլերով, թե դրամային իրավիճակով, բայց Եվ մենք շատ ցោռ ենք եւ շատ լավ ստացվեց Հայաստանում, որ ընդունում ենք Հայաստանի ժողովրդի կամքը։ Ես շնորհավորում եմ ձեզ որ վարչապետ եք հիմա, բայց կանքը գնումն առաջ։ Եվ որ ասեցիք, ինչով կարող ենք մենք փոքրենք լիցայը մեր հայակը փոքրենք։ Բնականաբար միջազգային հագների կոնֆերանսիա չէ սեմատի, բայց մենք շատ են զորենք դա ծիծաղանակ ու մենք պատրաստ կանցնացենք ինչ որ բանով եթե պետք լինի չեմ իզում հարց տալ բայց մի քանան հարցեր ավ ինձ մի բան հետ արքիր ասենք բժշկական ոլորտում բժշկական ոլորտում հետարքիրա ինչ նախագծեր ունեք ո՞նց է պատկերացնում ապագա հայաստանի բժշկությունը նկատի ունեմ սեփական հապահովագրությունը եւ պետ պատվերը ինչ քանակային կարող է պատ քանակային տոկոս հետո հստակորեն աշխատավարձից ի՞նչ տոկոսային հավաբերությունով գնումա պետ պատվերին ուրիշմէս եմ ապացերաստում դա որը ինչքան եմ ասում եմ միանգամից կարուցելը բժշկություն բժշկությամ սիստեմայ եւ կոպիտասաց մենեջմենթի հետ դենսմեց կապեր չունի ո՞նց եմ ապացերաստում դա Այսանկ հատնակացությունը ինչպես ասում են, սա այն ձևքն է որ պետք է ասել, որ ճիշտ հարցը ճիշտ տեղում է անջում, որովհետև այս այցի ընթացքում մենք պատրաստվում ենք Լիտվայի հետ ստորագրել հուսալի առողջապահության ոլորտում համագործակցության վերաբերյալ եւ առաջիկայում մեր կառավարության եւ խորհրդանի պատվիրակությունը աիցելելու Լիտվա, որเปզի թվային առողջապահական ապահովության ապահովագրության ներդրման փորձը ուսումնասիրի, որովհետև մենք, մենք նախնդրական ծրագրում գր, գրել ենք, որ 2023 թվականից նաև Հայաստանում պատրաստվում ենք ներդնել առողջապահական ապահովագրությունը։ Եмբեսորը ես իրավիճակում պատրաստվել որ ես ամերոնք են ձեզ հարցեր տալու եւ ոչ թե դուք եք ովքե՞ք իմացա որ դուք մասնագիտությամ բժիշկ եք եւ Լիտվայում այդ համագարկին ծանոթ եք մենք հիմա ուզում ենք Լիտվայի փորձը ավելի լավ ուսումնասիրենք տեսնենք ինչքանով է նա այդ փորձը համահունչ հայաստանի հայաստանի իրավիճակին բայց ես պիտի ասեմ նաեւ որ վերջին տարիներին առողջապահության ոլորտում Իվ, շատ էական փոփոխություններ են տեղ ունեցել և, և, եւ ես ամենա օրինակ շոշափելի դեպքը կուզենայի նշել, որ վերջերս մենք մի քանի միլիարդ դրամի ներդրում իրականացրինք Սուրբ Գրիգորի Լուսավորիչ բժշկական կենտրոնում, որը այդ մասշտաբի թերեւս միակ պետական հաստատությունն է, բժշկական հաստատությունն է և որտեղ ժամանակակից ախտորոշման սարքավորումներ չկային, բայց մենք պետական միջոցներից այն այդեղ ժամանակակից բոլոր պահանջներին համապատասխանող ախտորոշիչ կենտրոն ենք ստեղծել եւ կարծում ենք, որ իհարկե մասնավոր հատվածը առողջապահության ոլորտի շատ կարեւոր է, բայց պետք է լինի նաեւ պետական հատված առնվազն գների կարգավորման վրա որոշակի ազդեցություն ունենալու համար քննաբույ ուզում եմ ընդգծել, որ մենք վերջին տարիներին պետական նախ առողջապահության ոլորտին տրամադրվող գումարներն են կիականորեն 30% ավելացրել ենք եւ պետ պատվերն են ավելացրել Արտիկին Ավանեսյանը առողջապահության նախարարն է Հայաստանի Հանրապետության եւ եւ տեսեք, այս վերջերը շատ մեծ աղմուկ եղավ այն բանի, որ պետ պատվերի միջոցները սպառվել են եւ այլն եւ այլն մարդիկ փորձեին անում այ� ա դա քաղաքական սկանդալ դարձնել, բայց պետք է հասկանան, ինչա տեղի ունեցել։ Նախкинуմ Հայաստանում կար մի հատ մեծ խնդրեմ։ Մարտիկ բժշկի չէ ինդիմ։ Չէ ինդիմը բժշկի, դիմում է նույն ժամանակ, երբ որ արդեն բանը բանից անցած էր լինում։ Եվ սա բնականաբար շատ լուրջ խնդրեր էր առաջ։ Ինչի չէ ինդիմը մարտիկ։ Որովհետեւ գիտեմ որ բժշկի դիմեն պետք է ծախս անեն։ Իսկ նա ꙋտ ֆինանսական միջոցները չունի։ Իսկ երբ որ մենք պետ պատվերի շրջանակները լայնացրինք եւ մարդկան ցույց տվեցինք որ ոչ միայն ախտորոշման նրանք ովքեր հնարավորություն չունեն, ոչ միայն ախտորոշումը կարող են իրականացնել պետական բյուջեի հաշվին, այլև հետագա բujումը շատ հիվանդությունների դեպքում մարդը հասկացավ որ մենակ ախտորոշումով էլ չլինում արդա ասում եմ լավ գնացի ասենք ի մոտիվանդություն ախտորոշվեց բայց հետո ո՞նց են բուժելու իսկ հիմա տեսնում են որ եւ կախտորոշվի եւ կբուժվի պետական կողմից եւ այդ զսպանակը որ երկար տարիներ սենց զսպվելա միանգամից բացվել եւ մարդիկ գնացին դեպի բժշկական հաստատություններ մեծ ծաղվալով քան հատեսվածից ավելի մեծ զավաններով եւ այդ հնարավորություններից լիարժեք օգտվեցին։ Այդ որ այդ հսկայական միջոցները սпарվել են, դա ճիշտ է, հիմա իմիջալոց մենք լրացրել են, չէ, ա, մենց, ենք, չէ՞, ամեն ինչ։ Լրացուցիչ միջոցներ են դարադրել։ Դա լավ բանի նշան է, նայ, նշանակում մա է մարդիկ ռեալ գնացել են, բujվել են այդ իրանց պետական կողմից իրանց առաջարկող ծառայությունը, ռեալ ծառայությունը մարդիկ գնացել են, ստացել են այդ ծառայությունը։ Որս իհարկե առողջապահության ապահովագրությունը անխուսափելի քայլ է եւ մենք հիմա նաեւ ինքնաթերի մեջ այդ հարցն ենք քննարկում, բայց դեռ այդպեսի հստակ որոշումներ չունենք, ուսումնասիրենք Լիտվայի փորձը, այլ երկրների փորձեր կտեսնենք, թե ինչքանով է համադրելի դա մեր փորձի հետ եւ որոշում կառնենք եւ իհարկե ձեր նման մեր հայրենակիցների ներգրավվածությունը շատ կարեւոր է, շատ ուրախ ենք, որ դուք եք կարող եք այդ թեմայով մենք խորհրդատվություն տալ եւ մենք շատ ուրախadir կլինենք ձեր տված խորհուրդները կփորձենք մաքսիմալ օգուտը քաղել ձեր փորձառությունից